Rusastani nahagah Vladimir Putin nu Chinastani nahagah Xi Jinping-ը փետրվարի 4-ին Պեկինում տեղի ունեցած բանակցությունից հետո արել են համատեղ հայտարարություն, որը վերաբերում է երկու երկրների ռազմավարական գործակցությանն ու միջազգային իրադրությանը. Դա չափազանց տարողունակ հայտարարություն է, որի վրա աշխատանքը անկասկած կատարվել է շատ ավելի վաղ, եւ երկու նախագահների բանակցությունը պարզապես համաձայնեցվել է տեքստի հանրայնացումը. Տարողունակ եւ միջազգային հարաբերությունների գրեթե ամբողջ սպեկտրը շոշափող այդ հայտարարությունն անշուշտ դիտարկելի է Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակի համատեքստում, որն այլ բան չէ, քան նոր աշխարհակարգի վերաբերյալ բարդ քննարկումների հանգույց։ Ռուսաստանն ու Չինաստանն ահա այդ հանգույցում հայտարարում են նոր տիպի հարաբերության մասին, չմանրամասնելով սակայն, թե ինչով է առանձնահատուկ իրենց այդ նոր տիպի ռազմավարական հարաբերությունը, որը հայտարարության հեղինակների խոսքով ենթակա չէ միջազգային իրադրության փոփոխություններին։ Մոսկվան ու Պեկինը որոշել են սարսափեցնել արևմուտքին, եւ արդյոք ռուս-չինական համատեղ հայտարարությունն ունի արևմուտքի հանդեպ վերջնագրային բնույթ, թե հակառակը, այդ հայտարարությունը Պեկինի վերջնագիրն է Մոսկվային, այն կասկածի համատեքստում, որ Չինաստանը գուցե ունի ամերիկա-ռուսական բանակցության առնչությամբ, երբ օրինակ ակնառու է, թե ինչպես է Մոսկվան օգնում Վաշինգտոնին տոտալ ազդեցություն սահմանել Եվրոպայի վրա, փորձելով այն տարածել ընդհուպ Պարսից ծոց։ Ըստ ամենայնի, Պեկինը Ռուսաստանի հետ հետագա աշխատանքի կամ երկխոսության համար պահանջել է միանալ այդ օրինակ տարողունակ հայտարարությանը, ինչը մերժել Պուտինը համարել է ոչ նպատակահարմար։ Իվերջո անկասկած է, որ Ռուսաստանը փորձում է առայժմ խաղալ ամերիկա-չինական մրցակցության վրա և մի կողմից բանակցելով արևմուտքի հետ, մյուս կողմից իհարկե չի սառեցնի Չինաստանի հետ հարաբերությունը։ Համատեղ հայտարարության մեջ Չինաստանն իր ընբռնումն ու աջակցությունն է հայտնում անվտանգության վերաբերյալ Եվրատլանտյան բևեռին ներկայացվող առաջարկներին, իսկ Ռուսաստանը հայտարարում է, որ Թայվանը չի կարող լինել Չինաստանի ծանջատ։ Խոսվում է, որ չկան ռուս-չինական հարաբերության ծավալման արգելված գոտիներ։ Խոսվում է ժողովրդավարություն պարտադրելու անթույլատրելիության մասին, ինչպես նաև հայտնվում է երկրորդ աշխարհամարտից հետո ձևավորված աշխարհակարգը պահպանելու հաստատակամության մասին։ Ինչ արձագանք կհետևի այդ հայտարարությանը Վաշինգտոնից, բավականին բարդ է ասել, առավել ևս նկատի ունենալով այն, որ Չինաստան այցից առաջ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վերջին օրերի ընթացքում արդեն երրորդ անգամ խոսել էր Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, որն էլ իր հերթին Պուտինի հետ հեռախոսազրույցից առաջ զրույց էր ունեցել ԱՄՆ նախագահ Բայդենի հետ։ Այլ կերպ ասած, իրավիճակը բացարձակապես միագից չէ, որքան էլ բավականին ազդեցիկ է հնչում ռուս-չինական հայտարարության տեքստը։ Ի վերջո, այդ տեքստը չի կարող ծածկել օրինակ Ռուսաստանի նախագահ Պուտինի համար բազմաթիվ խնդիրների շարքում երկու առանցքայիններից մեկի՝ Ռուսաստանի ուղղությամբ չինական ժողովրդագրական սպառնալիքի հարցը։ Այնպես որ գործնականում ամեն ինչ ներկայումս ենթակա է մեծ տուրբուլենտության, այդ թվում ռուս-չինական մեծ հայտարարությունը։ Միաժամանակ, սակայն, այն իր հերթին մեծ նրբանկատություն և զգուշավորություն է պահանջում Հայաստանից, թե այն իմաստով, որ պարզ չէ դրա վերաբերյալ Թուրքիայի և Իրանի դիրքորոշումների հնարավոր աստիճանը, թե այն առումով, որ Մոսկվան ու Պեկինը փաստորեն ռիսկ կամ սպառնալիք են դիտարկում ժողովրդավարությունը։ Մի բան, որ Հայաստանի համար չափազանց կարևոր ներքին զարգացման գործիք և աշխարհաքաղաքական կապիտալ է, մյուս կողմից հենց այդ ժողովրդավարության կառուցման միջավայրի համար խիստ կարևոր է աշխարհաքաղաքական ճամբարացման տրամաբանությունից առավելագույնս խուսանավումը։ Կառավարության նիստի ընթացքում անդրադառնալով Հայաստանի նախագահի պաշտոնի համար ԿՊ-ի առաջադրած նոր թեկնածուին, Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանին Նիկոլ Փաշինյանը նկատել է, որ իշխանության թևերի միջև պետք է լինի քննարկում բանավեճ տարբեր կարծիքներ, սակայն պետք է լինի ընդհանուր ռազմավարություն և չլինի հակադիր շարժում։ Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ է անդրադառնում այս թեմային։ Առաջին անգամ նա արեց դա նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականի մասին խոսակցության համատեքստում։ Փաշինյանի անդրադարձում բավականին թափանցիկ է ակնարկը, որ նախկինում թերևս նա իրավիճակը գնահատել է հենց հակադիր շարժման տրամաբանությամբ, դիտարկելով, որ նախագահ Սարգսյանն ունի այլ ռազմավարություն, քան կառավարությունը կամ կառավարող մեծամասնությունը։ Այս համատեքստում յուրովի իրավացի են թե Արմեն Սարգսյանը, թե Նիկոլ Փաշինյանը։
Նախ այն, որ նրանք կարող էին ունենալ հակադիր պատկերացումներ և ռազմավարություն, ամենևին զարմանալի չէ։ Ակնհայտ է, որ Արմեն Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը հիմնավորապես տարբեր մարդիկ են, տարբեր աշխարհայացքով, տարբեր կենսագրությամբ, տարբեր մարդկային խառնվածքով։ Ըստ այդմ նրանց մտածողության տիրույթում ռազմավարական պատկերացումների տարբերությունը բոլորովին զարմանալի կամ անսպասելի չէ։ Ընդ որում չխախտենք նաև նրանց երկուստեք անկեղծության կանխավարկածը, որ երկուսն էլ իրենց տարբեր պատկերացումներով անկեղծորեն հետաքրքրված էին Հայաստանի համար հաջողություն արձանագրելու հեռանկարով։ Սակայն այդ ամենով հանդերձ իրավիճակը, քաղաքական տրամաբանությունն ու երկրի կառավարման մոդելը պահանջում է այլ իրավիճակ, կամ առնվազն պահանջում է նախագահի և կառավարության գործունեության հակադրության բացառում։ Ընդհանրապես տարօրինակ է, եթե միմյանց հակադիր են իշխանության գործադիր թևերը, ունեն ռազմավարական տարբեր պատկերացումներ և ըստ այդմ շարժման տարբեր վեկտորներ։ Եվ դա առավել ևս այն դեպքում, երբ սահմանադրորեն կամ միաբևեռ իշխանության կառուցվածք, խորհրդարան, որը ձևավորում է թե կառավարություն, թե ընտրում նախագահին։ Այդպիսով Արմեն Սարգսյանն իրավացի է այն առումով, որ այդպիսի պարագայում չունենալով գործնական լիազորություններ, միաժամանակ ունենալով կառավարության, վարչապետի հետ ռազմավարական տարաձայնություններ, նախագահը պետք է կամ լռելիայն կատարի դա կիչի դեր, կամ ստանձնի քայքայող դերակատարում կամ հեռանա։ Արմեն Սարգսյանը կայացրեց առկա իրավիճակում Հայաստանի համար առավել նախընտրելի որոշումը, գերադասելով չստեղծել ավելորդ ստվերային ինտրիգային իրողություններ կառավարման համակարգում։ Միաժամանակ այդ համակարգում ներդաշնակության և ռազմավարական համադրելիության անհրաժեշտության մասին իր գնահատականով իրավացի է նաև Նիկոլ Փաշինյանը, որը գործադիր իշխանության պատասխանատուն է և դեֆակտո առաջին դեմքը։ Այստեղ վերստին հանգում ենք Հայաստանի սահմանադրության խնդիրներին, հերթական անգամ արձանագրելով, որ այդ սահմանադրությունը գրված է ստվերային կառավարման մեխանիզմի տրամաբանությամբ և ճգնաժամային է, երբ կառավարումը փորձում է դուրս բերել պետական ինստիտուցիոնալ դե յուրե սահմանումների և դրանցից բխող հարաբերությունների դաշտ։ Հայաստանում սահմանադրության փոփոխության գործընթացը պետք է իբրև առաջնահերթություն լուծի հենց այդ դիսոնանսը։